Մոխրոտի երազները հեռուստասերիալում Գարիկը Մերիին ասում է, որ ինքը փաստաթղթերը փոխանցել է Վանիկին ու շուտով կստանան գումարը։ Սակայն միամիտ Գարիկը չի էլ պատկերացնում, որ Վանիկը ոչ թե 200 000 դոլար, այլ 200 դրամ չի տա իրեն, իսկ Գարիկը ընկել է երազանքների գիրկը ու հետն էլ խաղում է Մերիի անվան ու հեղինակության հետ։ Երեկոյան Ազատը խնջույք է կազմակերպել և հյուրերի ցուցակում է նաև Մերին, քանի որ երեկոյի ընթացքում Ազատը իր ընտանիքի անդամներին է ծանոթացնելու կտակի բովանդակությունը։ Ստեղծված իրավիճակում ամեն մեկն ունի իր անհանգստանալու առիթը Վանիկից բացի։ Մերին վախեցած է, որ չբացահայտվի իր տականքությունը։ Ազատը ոգևորված է, որ վերջապես գտել է իր ընտանիքի մնացած անդամներին։ Ռոբերտն ու Լևոնն էլ ուրախ են, որ պարզվել է իրենք իրականում եղբայրներ են։ Իսկ այ Վանիկի ձեռքում հաղթաթուղթ է։ Գարիկը նրան փոխանցեց փաստաթուղթ, որը պատրաստել է Մերին և կեղծել Ազատի ստորագրությունը, և ըստ որի Ազատ պապիկը իր ողջ ունեցվածքը իբր կտակում է Վանիկին։ Այսպիսով վերջինս ուրախ-ուրախ նստած ներկայացում է դիտում, թե ինչպես է Ազատը մտածում, որ հաղթողը ինքն է։ Իսկ այս ընթացքում Մերին մտնում է Վանիկին ընջասենյակ և սկսում փնտրել փաստաթուղթը, որպեսզի ուղի իր սխալը։ Իսկ ինչու իր և ոչ թե Գարիկի, ասենք, քանի որ ի սկզբանե, եթե նա չպատրաստեր այդ փաստաթուղթը, ապա Գարիկը ոչ մի բան էլ չեր անի։ Երևի կասեք, Մերին էլ է մարդ և սխալվելու իրավունք ունի, կարևոր է, որ հասկացել է իր սխալը։ Այո, սխալվելու իրավունք ունի, բայց ամեն մարդ պետք է պատասխան տա իր արածի համար, ու շուտով Մերին էլ պատասխան կտա։ Մի խոսքով, Մերին մութ սենյակում փնտրում է փաստաթուղթը, սակայն հենց այդ րոպեին սենյակ է մտնում Վանիկը և ատրճանակը դնում Մերիի գլխին, սպառնալով, որ կսպանի, եթե նա հետ չկանգնի փաստաթուղթը վերադարձնելու մտքից։ Մերին էլ վախենում է ու դուրս գալիս սենյակից, այնինչ Մերին շատ հեշտ ու հանգիստ կարող է Ազատին պատմել ճշմարտությունը և այդպիսով մաքրել իր խիղճը, բայց Մերին վախից լռում է։ Խնջույքն ավարտվում է ու Մերին պատրաստվում է հեռանալ, իսկ Ռոբերտն ասում է, որ ինքը կճանապարհի Մերիին։ Ռոբերտը արդեն նկատել էր, որ Մերին ու Վանիկը միաժամանակ անհետացան հյուրասենյակից, իսկ հետո միասին վերադարձան։ Վանիկի ու Մերիի տարօրինակ կապը նկատել էր նաև Մելսիդան։ Ու քանի դեռ Վանիկը փողի, փառքի և ժառանգության կռիվ է տալիս, այդ ընթացքում նրա ոխերիմ թշնամիները համախմբվում են ադամյանների դեմ և պատրաստվում շատ լուրջ քայլերի գնալ իրենց վրեժը լուծելու համար։ Քանի որ հայր և որդի մարդասպաններ, Վանիկն ու Էմիլը միաժամանակ մի քանի հոգու ընտանիք են քանդել և դժբախտացրել, ուստի ժամանակն է պատասխան տալու։ Եվ այսպես, Խեմոնն ու Սպարտակը անուշավանի միջնորդությամբ հանդիպում են և պլաններ կազմում, ինչպես անել, որ ադամյանները վերջապես պատասխան տան իրենց գործած հանցանքների համար։ Խեվոնդի նպատակն է ամեն բան անել, որպեսզի Էլան վերջապես ների իրեն։ Իսկ ինչ վերաբերում է վրեժին, ապա ոչ միայն ադամյանները, այլև իրենց նախկին փեսա Ժանոն է թիրախում, քանի որ այն տղայի եղբայրը ցանկանում է սպանել Ժանոին։ Բանտում արդեն մեկ անգամ մահափորձ իրականացվեց Ժանոյի դեմ, սակայն չստացվեց։ Հարգելի հետևորդներ, արդյոք այնուամենայնիվ կհաջողվի Ժանոին սպանել և արդյոք այդպիսով կավարտվի Ժանոյի ու հրաչուհու սիրո պատմությունը։ Գրեք մեկնաբանություն։ Վերջապես ելանում հացնելում, այսօր շատ էքստրեմալ պայմաններում, անպայման այսօր հենց գնամ տուն, ստուգերով ցույց կտամ, ստուգ գիտեք մոգտեպի իրազները։ Ավարտվեցին իմ այսօրվա նկարահանումները, ինչպես տեսնում եք իմ աչքերից ու ձայնից, ես այսօր բավականին շատ լաց եմ եղել և չեմ կարող ասել, թե ինչու եմ լաց եղել, որովհետև դուք կիմանաք միայն եկող սպասվող սերիաները տեսնելուց նայելուց հետո, բայց կասեմ, որ մի տեսակ այնքան եմ լացել, որ դուրս եմ եկել, էլի լաց գալիս է։ Այսօրվա նկարահանումներն ավարտված են։ Որ հայոց թագավոր լինի, ոչ թե վրամ շապուհը ներս գա։ Անցի 5 գործ։ Մենք հիմա նկարում ենք ավտովթար, ու շատ ծանր հետևանքներով։ Ոչ, արդեն ծանր հետևանքները կրում է։ Թրաշս նենց որ գալի մերնում եմ որը։ Մազերը ցեփ կողքի շատ լավ, դու
միշտ սենց արեմ, որ ցնք բերում լցում ես աչքերին, սիրում չի, քե սենց ա լավ, ճակատդ բա։ Ասից գնամ գործընկերուս տեսնեմ, իհարկե ես նրա խոսքին չհավատացի, բայց դե չուզեցի էլի հետը գլուխ դնեմ, ես ունեմ լավ օրա, չեմ ուզում էլ դրամատրությունը փչացնեմ։ Ես գնամ շորելս փոխեմ դա։ Գնա, գնա Մեռնեմ ջան։ Շնորհակալ եմ։ Ես սիրում Կոգնի, բա ինչ կանի, քեզնից, որ հաստատ շատ կոգնի։ Չես ամա, չու մրեմ է քոմ կերոչը ստեղմ է։ Նուր։ Ատե խոսում են, հանգարում են։ Կոգնի։ Բացն է խոսում, հանգարում են։ Ես հիմա գտնվում եմ TV-ում, նկարահանման ենք և եկել եմ ձեզ հիշեցնելու, որպեսզի դեկտեմբերի 29-ին բաց չթողնեք այս տարվա Մոխրոտի երազների վերջին սերիան։ Շատ հետաքրքիր սերիա է սպասվում, շատ գեղեցիկ սերիա, վստահեցնում եմ, բաց չթողնեք, բոլորիդ մաղթում եմ հաճելի և լավ օր։ Ուրեմն ես ուզում եմ ներողություն խնդրեմ իմ աղջկա սխալ պահվածքի համար, այո ես խոստովանում եմ, նա այսօր ադամյանների հարսին ոչ վայել պահվածք ցուցաբերեց։ Աման ջան, շփոթում ես, ադամյանների հարսը քո խոտ աղջիկն է, այսինքն մեր տակ մոխրոտ։ Հայտարակ ես ինձ ալում ամողջ աշխարում։ Ես ուզում եմ իմ ղևոնդիս հետ հենց հիմա վեր կենակ, մենք գնանք տուն, մենք մեծ մարդ ենք, ինչ գործ ենք ես ժամին, հոգնում ենք, չէ։ Այդ տղա ու՞մ է։ Գնաց, ասեցի, չէ, նա հոգնում ադա մեզ ալ։ Իմ ամուծ չսիրեմ